Միշտ ապեք, հունիսի 26. Սովորեք առօրյա կյանքի փոքր խնդիրների մեջ ուշացնել ձեր գործը, մինչև ստանաք իմ առաջնորդությունը։ Ծանրակշիռ կյանքը շատերին է պակասում, քանի որ ծանրակշիռ որոշումներ ու ծրագրեր կազմելիս թեպետ փնտրում են իմ օգնությունը, սակայն փոքրիկ խնդիրների մեջ առաջ են գնում առանց ինձ։ Փոքրիկ բաների մեջ ցույց տված ձեր վերաբերմունքի համեմատ ձեր շրջապատի մարդիկ համակրում են ձեզ կամ հակառակվում։